Այս հոլովակում քննարկելու ենք մեզ արդեն ծանոթ հիդրոբորացման օքսիդացման ռեակցիաների մեխանիզմը։ Այս ռեակցիայի ընթացքում ալկենի կրկնակի կապը քանդվում է եւ ածխածնի ատոմներից մեկը միացնում է հիդրոքսիլ խումբ, մյուսը ջրածին։ Ընդ որում հիդրոքսիլ խումբը միանում է ավելի քիչ տեղակալված ածխածնի ատոմին։ Հիմա առադառնանք ռեակցիայի մեխանիզմին։ Ռեակցիայի առաջին փուլում փոխազդում են ալկենը եւ բոր H3-ը։ Բոր H3-ի մոլեկուլում բորն SP2 հիբրիդային վիճակում է։ Դա նշանակում է, որ նրան միացած 3 ջրածնի ատոմները տարածության մեջ դասավորվելու են հարթ եռանկյան ձևով։ Եվ դժվար չէ նկատել, որ բորն առաջացրել է 3 կապ, այսինքն ունի 6 վալենտային էլեկտրոն։ Նշանակում է, այն ունի նաև դատարկ p օրբիտալ, որը ձգտում է լրացնել։ Այդ պատճառով այս միացությունը շատ ակտիվ է եւ փոխազդում է ինքն իր հետ։ Այդ պատճառով լուծույթին ավելացնում ենք նաև տետրահիդրոֆտոր, որպեսզի բոր H3-ը կայունանա։ Սա էլ մեր ալկենն է, վերևի ածխածին է միացած է 2 ջրածնի ատոմների եւ սա էլ մեթիլ խմբերն են։ Ռեակցիայի առաջին փուլում բոր H3-ը մոտենում է այս ածխածնի ատոմին եւ փոխազդում է ալկենի հետ։ Բորը մոտենում է հենց այս ածխածնին, որովհետեւ մյուսը միացած է 2 մեթիլ խմբերի։ Այս մեթիլ խմբերը տարածական խոչընդոտ են ստեղծում եւ թույլ չեն տալիս բորին մոտենալ այս ածխածնի ատոմին։ Այսպիսով ռեակցիայի առաջին փուլում այսպի կապի էլեկտրոնները ձգտում են կապ առաջացնել ածխածնի եւ բորի ատոմների միջև եւ լրացնել բորի ազատ օրբիտալը։ Եվ այս կապի քանդմանը եւ նոր կապի առաջացմանը զուգընթաց մյուս ածխածնի ատոմը ձեռք է բերում մասնակի դրական լիցք։ Միաժամանակ տեղի է ունենում նաեւ հիդրիդային տեղաշարժ։ Հիդրիդիոնը ջրածիններ, որը պարունակում է ազատ էլեկտրոնային զույգ եւ ունի բացասական լիցք։ Այսպիսով այս հիդրիդիոնը, այսինքն ջրածինը այս 2 էլեկտրոններով տեղաշարժվում է եւ առաջացնում է կապ այս ածխածնի եւ ջրածնի միջև։ Այսինքն տեղի է ունենում այսպիսի էլեկտրոնային տեղաշարժ։ Տեսնենք, թե ինչ է ստացվում արդյունքում։ Սա մեր ածխածնի ատոմներն են, որոնցից մեկը միացրեց բոր H2, այս մյուսը միացրեց ջրածինը։ Եվ նրանք միացած էին իրենց տեղակալիչներին։ Այս մեկը մեթիլ խմբի ուղված դեպի մեզ, եւ մեկ այլ մեթիլ խմբի, որն ուղված է դեպի ներս, եւ մյուսն էլ միացած է 2 ջրածնի ատոմների։ Մեկն ուղված դեպի մեզ, մյուսը դեպի ներս։ Ստացանք այսպիսի միացություն։ Հետագայում կտեսնենք, որ այս բոր H2 խումբը փոխարինվելու է հիդրոքսիլ խմբով։ Այսպիսով այս փուլում արդեն կարող ենք բացատրել ռեակցիայի ռեգիոքիմիան եւ ստերեոքիմիան։ Սկսենք ռեգիոքիմիայից։ Ինչպես գիտենք, միացումը տեղի ունենում անտիմարկովնիկով սկզբունքով, այսինքն OH խումբը միանում է պակաս տեղակալված ածխածնի ատոմին։ Պատճառն այն է, որ երկրորդ ածխածնին մոտենալը կլինի ավելի դժվար, քանի որ այս մեթիլ խմբերը, ինչպես նշեցինք, առաջացնում են տարածական խոչընդոտ։ Եվ մյուս կողմից էլ, երբ մասնակի դրական լիցքը կենտրոնանում է հենց այս ածխածնի ատոմի վրա, այս մեթիլ խմբերը կայունացնում են այդ մասնակի դրական լիցքը։ Դա է պատճառը, որ հիդրոքսիլ խումբը միանում է հենց ավելի քիչ տեղակալված ածխածնի ատոմին։ Իսկ հիմա առադառնանք ստերեոքիմիային։ Ինչպես տեսնում ենք, այս ռեակցիայի ընթացքում բոր H2-ի եւ ջրածնի միացումը տեղի են ունենում միաժամանակ։ Այդ պատճառով միակ տարբերակն այն է, որ նրանք երկուսն էլ միանան կրկնակի կապի միևնույն կողմում։ Սա էլ ստերեոքիմիայի բացատրությունն է։ Հիմա անցնենք առաջ։ Ստացված միացությունը գծենք ավելի պարզ։ Քանի որ այս խմբում ունենք 2 ջրածնի ատոմ, հետևաբար նույն փոխարկումը կարող է եւս 2 անգամ կրկնվել։ Դրա արդյունքում բորը կմիանա եւս 2 ալկիլ խմբերի։ Այսպիսով կստանանք տրիալկիլ բոր։ Ստացվում է այսպիսի միացություն։ Շատ դասագրքերում դու կտեսնես, որ ռեակցիան շարունակում են մոնոալկիլ բորով, բայց այս հոլովակում կքննարկենք երալկիլ բորի տարբերակը։ Այս փուլից հետո սկսվում է ռեակցիայի երկրորդ, այսինքն օքսիդացման փուլը։ Ինչպես տեսնում ենք, օքսիդացումը տեղի ունենում ջրածնի պերօքսիդի եւ հիդրոքսիդիոնների մասնակցությամբ։ Սկզբում պերօքսիդը փոխազդում է հիդրոքսիդիոնի հետ։ Հիդրոքսիդն այս փոխազդեցության ընթացքում փոկում է պերօքսիդից 1 պրոտոն։ Արդյունքում ստանում ենք այսպիսի հիդրոպերօքսիդ անիոն։ Հիդրոպերօքսիդում իհարկե թթվածինն ունի 3 ազատ էլեկտրոնային զույգ, քանի որ նրա տիրույթում են նաև այս կապի էլեկտրոնները։ Եվ այդ էլեկտրոնները միացնելով այն ձեռք է բերում բացասական լիցք։ Ռեակցիայի հաջորդ փուլում հիդրոպերօքսիդը հանդես գալով որպես նուկլեոֆիլ հարձակվում է այս բորի ատոմի վրա
եւ նրա ազատ էլեկտրոնային զույգի էլեկտրոնները փորձում են տեղավորվել բորի ազատ օրբիտալում։ Արդյունքում բորը կապ է առաջացնում թթվածնի հետ։ Եվ իհարկե նրան են միացած այս 3 ալկիլ խմբերը։ Միացնելով այս էլեկտրոնային զույգը, բորը ձեռք է բերում բացասական լիցք։ Եվ ցույց տանք նաև այս նոր կապի առաջացումը, որը տեղի ունեցավ թթվածնի ազատ էլեկտրոնային զույգի շնորհիվ։ Այս փուլից հետո տեղի է ունենում ալկիլ խմբի միգրացիա։ Մասնավորապես այս ալկիլ խումբը այս էլեկտրոններով հանդերձ տեղափոխվում է դեպի թթվածնի ատոմը։ Արդյունքում այս կապն էլ քանդվում է եւ էլեկտրոնները մնում են թթվածնի տիրույթում։ Արդյունքում մի կողմից ստանում ենք հիդրոքսիդ անիոն, որի կազմում են նաև արդեն այս կապի էլեկտրոնները, որպես թթվածնի երրորդ ազատ էլեկտրոնային զույգ, եւ մյուս կողմից էլ այս ալկիլ խումբը միանում է այս թթվածնին։ Եվ իհարկե բորը միացած է իր մյուս 2 ալկիլ խմբերին։ Այսպիսով այս փոխարկման արդյունքում բորն ազատվում է իր բացասական լիցքից, տեղի է ունենում ալկիլ խմբի միգրացիա, եւ իհարկե այս թթվածին թույլ կապը քանդվում է եւ անջատվում է հիդրոքսիդ անիոն։ Քանի որ այստեղ ունենք եւս 2 ալկիլ խումբ, նույն փոխարկումը կարող է կրկնվել 2 անգամ։ Արդյունքում ստանալու ենք 3 ալկոքսի բոր։ Այս փուլից հետո առաջացած 3 ալկոքսի բորը փոխազդելու է հիդրոքսիդ անիոնի հետ։ Հիդրոքսիդ անիոնը հանդես գալով որպես նուկլեոֆիլ հարձակվելու է բորի վրա, որպես զիլրացնի նրա ազատ օրբիտալը։ Այսպիսով ստացվելու է միացություն, որում բորը կապ է առաջացնելու հիդրոքսիլ խմբի հետ, եւ մյուս կողմից էլ միացած է լինելու այս 3 ալկոքսի խմբերին։ Նոր կապի առաջացմանը մասնակցելու են այս էլեկտրոնները եւ բորն արդյունքում ձեռք է բերելու բացասական լիցք։ Սրանից հետո այս կապը խզվելու է եւ էլեկտրոնները մնալու են թթվածնի տիրույթում։ Արդյունքում ստանալու ենք ալկոքսիդ անիոն։ Այստեղ թթվածինն ունի 3 ազատ էլեկտրոնային զույգ, բացասական լիցք եւ նրա երրորդ ազատ էլեկտրոնային զույգն էլ առաջացել է այս կապի էլեկտրոններով։ Եվ մնաց ռեակցիայի վերջին փուլը։ Ինչպես գիտենք, միջավայրում կա նաև ջուր։ Այն փոխազդում է առաջացած ալկոքսիդ իոնի հետ եւ նրան տրամադրում է պրոտոն, այսինքն տեղի է ունենում թթվահիմնային փոխազդեցություն, ինչի արդյունքում ստանում ենք սպիրտ։ Սա հիդրոբորացման օքսիդացման ռեակցիաների մեխանիզմն է։ Որոշ դեպքերում դու կհանդիպես այս ռեակցիան մոնոալկոքսիբորի, այլ ոչ թե տրիալկոքսիբորի մասնակցությամբ։ Այնուամենայնիվ կարևոր է հիշել, որ ռեակցիայի ընթացքում հիդրոքսիլ խումբը միանում է ավելի քիչ տեղակալված ածխածնի ատոմին։